արգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ափսոս պարոն Նազարյան այստեղ չի, բայց Տիկին Խամոյանն էլ անդրադարձավ, Տիկին Խամոյան, հայտարարություններ, հայտարարություններ, ցանկություններ, ցանկություններ, բայց վիճակագրությունը, վիճակագրություն։ Իսկ ազգային վիճակագրական ծառայությունն ասում է, որ Ռոբերտ Քոչարյանի կառավարման տարիներին Հայաստանի Հանրապետությունից անվերադարձ արտագաղթել է 285,300 մարդ։ Հիմա այդ ստին էլ կանրադառնամ, դա կեղծիք է եւ սուտ։ Հիմա տեսեք, ուրեմն հաջորդը, պարոն Նազարյան ասաց, որ Ռոբերտ Քոչարյանի իշխանության տարիներին Հայաստանում եղել է միակ ժամանակաշրջանն է, որ եղել է ներգաղթ։ Հիմա վարձում եմ ազգային վիճակագրական ծառայության տվյալները, նայում եմ, գետ մեկ տարի չգտա, որտեղ սատուն դրական է, հերթով գնում ենք, տարբեր տարիների 30,300 մինուս, 29,800 մինուս, 33,400 մինուս, 34,300 մինուս եւ այսպես շարունակ, մեկ դրական սալդո չկա, միայն բացակայական, որի արդյունքում ասեցի 285,300 մարդ արտագաղթել է։ Հաջորդը, հալա հիմա հետաքրքիր է, ինչ որ մի ժամանակ դրական ա եղել սալդոն, թե ոչ, երկու անգամ դրական ա եղել, 91 թվականին 4,400 եւ 2027-20 թվականին 42,700, 2020 թվականին եւ 91 թվականի դրական ա եղել, միուս ժամանակ սալդոն միայն եւ միայն բացասական ա եղել։ Սա հա, հաջորդը, 100,000 մարդ Հայաստանից արտագաղթել է, սա շատ վիճակագրական տարական կեղծիք է, ես հուսով եմ այս դեպքում էլ Տիկին Խամոյանը, ինչպես օրինակ պարոն Նազարյանը, ուղղակի չեն տիրապետում թվերին եւ մեթոդաբանությանը, եւ ոչ թե պարզապես կեղծիք են այստեղից հաղորդում մեր հանրությանը, ուրեմն վիճակագրությունը տարեկան կտրվածքով են ներկայացնում Տիկին Խամոյան, բոլորս էլ գիտենք, որ մարդիկ Հայաստանում այդպես է, միշտ էլ այդպես է, ցավոք սրտի այդպես է, մարտ, ապրիլ, փետրվար ամիսներին գնում են Ռուսաստանում աշխատում են, դեկտեմբերին գալիս են, ուրեմն նոյեմբերին էլ նոյեմբեր դեկտեմբերին էլ վերադառնում են, եւ թիվը վերջում օրինակ դառնում է այսպիսի մի վիճակագրություն։ Սա մեկ, հա, մեկ էլ այնուամենայնիվ ևս պետք է անդրադառնամ այդ սոցիալական քաղաքականության մասով, պարոն Թադևոսյան այստեղ չի, ուրեմն մինչև 18 թվականը Հայաստանում առաջի երեխան կներեք 50,000 դրամ էր, երկրորդ երեխան 50,000, 18 թվականի հոկտեմբերին երկրորդ երեխան 50-ից դարձել է 150,000, ծննդյան միանվագ նպաստը, 20 թվականին առաջին երեխան 50-ից 300,000 է դարձել, երկրորդ երեխան 50-ից նորից դարձել է 300,000 դրամ, իսկ արդեն 21 թվականին երրորդ եւ հաջորդ ցանկացած երեխայի ծննդյան դեպքում միանվագ 6 տարի ներողություն, 6 տարի ամեն ամիս 50,000 դրամ գումար է վճարվում, որը ընդհանուր կազմում է 3,600,000 դրամ։ Այս թեման այնքան լայն է եւ խորհուրդ չէի տա էլ ես թիպթվերի մեջ։ Շնորհակալություն, պարոն Պապլյան, ավարտեք։ Կարելի է երկար ներկայացնել վիճակագրությունը, որը փաստացի է, կարող եմ նաեւ ձեզ տրամադրել։ Շնորհակալություն։ Արմեն Մանուկյան, ճիշտ եք ասում, հիշողությունա պետք ունենալ։ Իշտե շատ հիշողությունս մի փոքր ավելի գուցե շատ է կան, իմ գործընկերների մի մասն եմ, թեև ավելի երկար հիշողություն ունեցող մարդկա, բայց ես շատ լավ հիշում եմ Ռոբերտ Քոչարյանի առավարման ժամանակահատվածը, ասում ես Բաղրամյան փողոցի վրա դեսպանատան մոտի հերթը, որը անվերջ էր, ես շատ լավ հիշում եմ Քոչարի բիրժայի մոտ կանգնած փոխանակում են բնակարանը 4 տոմսով այդ գրառումները մարդկան ձեռք։ Հիշողությունից մի կպեկ, էլի։ Ես հասկանում եմ, պարոն Մանուկյան, ձեր պարագայում էլ 98 թվականից այսքան իրավիճակ փոխվեց, եւ այդ իրավիճակի փոփոխությունը մենք հիշում ենք եւ այն շարունակվում է առայսօր, բայց այդուհանդերձ եկենք խոսենք նրա մասին, ինչա տեղի ունենում։ Նախ ասեմ, որ խոսում եք բյուջեի միջոցների վատման մասին, մենք հիմա շատ կարևոր նախագիծ պետք է քննարկենք, որը չափազանց կարևոր է պատերազմի զոհերի ժառանգության եւ այլ ձևակերպման համար։ Չէ, մենք մոտավորապես 2 ժամ պետական միջոցների աշուին, չգիտեմ ինչ են քննարկում։ Թափանցիկության եւ գաղտնիության մասին եք խոսում։ 20 տարի, 30 տարի անցնի, որ ասեն, ով է նշանակվել Հայաստանի հատուկ ներկայացուցիչ, ուզում եք բանագնաց շագերտներով, կասեն Ռուբեն Ռումինյանն է, իսկ անհրաժեշտ հրապարակումներն են։ Հայ-թուրքական արձանագրությունները կնքում, դրանից առաջ բանակցություններ են գնում, ասում են շատ լավ փաստաթուղթ, ասում են մի հոգի գտեք, ով սրան մասնակցել է, եթե ես լավ բան, հա թող ելնա, ասի ես եմ արը, տենց է չգտանք առ այսօր, մեկը չասեց դի ես եմ արը։ Հարգելի գործընկերներ, պարոն Մինասյան, խոսում եք առանց լիազորություններ բանակցելու մասին,
Ճիշտ եք ասում, բայց խոսքը վերաբերում է միջազգային պայմանագրեր կնքելու համար լիազորության արկայության կամ բացակայության մասին։ Տվյալ պարագայում դիվանագիտական խողովակներով պարզապես նշանակվելա contact person, որպեսզի կարողանա ինչ որ գործընթաց ծավալել, որը կարող է ինչ որ փուլում հանգեցնել ինչ որ գործընթացների։ Ավարտում եմ, բայց տեսեք, եթե Ռումեն Ռումինյանը հաջողի, դա կլինի Ռումեն Ռումինյանի հաջողությունը։ Բայց հավատացնում եմ ձեզ, բոլորին եմ ասում, որտեղ այստեղ կամ փորձառու անձին, փորձառու դիվանագետներ, փորձառու թուրքագետներ, որոնք կարող են օգնել։ Եվ հավատացնում ձեզ, հայ ժողովուրդը ձեզ չի ներելու։ Եթե դուք իմանաք, որ դուք կարող եք օգնել Ռումեն Ռումինյանին, եւ դա դուք չեք արել։ Սա կարևորագույն գրավականներից մեկն է։ Եթե դուք կարող եք օգնել, օգնել։ Եթե ոչ, ապա առնվազն ճիշտ կլինի չխանգարեք։ Եվ առաջարկում եմ արգելի գործընկերներ վերադառնալ մեր օրակարգին եւ քննարկել այո Հայաստանի ապագայի համար կարևոր նշանակություն ունեցող հարցերի քննարկման շնորհակալություն։ Պետության պետական բյուջեի հաշվին թերևս ես կարճ ժամանակահատվածում այսքան է եւ ես հորդորում եմ նաեւ մեծամասնությանը, որպիսի կողմ քվյարկեն նախագիծը լիագումար նիստերի օրակարգում քննարկվելու համար եւ այն գաղափարները, որոնք նախագծով առաջարկվում են, ըստ էության նորից եմ կրկնում, օրենքի անհրաժեշտությունը սահմանադրության պահանջ է, որը հետաձգվում է անհասկանալի պատճառներով։ Շնորհակալություն։ Այժմ ձայնը տրվում է գլխադասային աշխատանքի եւ սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ, նախագծի հարակից զեկուցող Էրիկնաս Տիգրանյանին։ Համեցեք Տիգին Տիգրանյան։ Ազգային ժողովի հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ եւ մեզ հետեւող հարգելի հայրենակիցներ, ուզում եմ միանշանակ ասել, որ հանձնաժողովում նախագիծը մանրակրկիտ քննարկվել է եւ եղել է շահագրգիռ քննարկում այս նախագծի շուրջ եւ մերժումը եղել է ոչ թե ինչպես հայտարարվեց այստեղ չհիմնավորված կամ ինչ-ինչ պատճառաբանություններով, այլ շատ հիմնավոր եւ մի կողմ թողնելով կառավարության այն դիրքորոշումը, որ ժողովրդավարության ռազմավարության մշակման շրջանակում կառավարությունը կներկայացնի ազգային ժողովին բազմազավակ ընտանիքների մասին օրենքի նախագիծը, մասնագիտական հանձնաժողով, գլխադասային հանձնաժողովը ուներ նախագիծը մերժելու հետևյալ հիմնավորումները. Նախագծով առաջարկվող աջակցության ձևերը, ձևերից որոշները ըստ էության հակասում էին արդեն իսկ գործող իրավակարգավորումներին, մասնավորապես պետական նպաստների մասին օրենքին, պետական կենսաթոշակների մասին օրենքին, հարկային օրենսգրքին, որով նախատեսված արտոնությունների պարագայով մենք չունենք այնպիսի կարգավորում, ինչը նախատեսված լիներ այսօրվա գործող իրավակարգավորումներով։ Հանձնաժողովի կողմից նախագծի հեղինակին եղել է առաջարկ, որ նախագիծը ներկայացնել ոչ միայն մեկ օրենքի նախագծի տեսքով, այլ չքվյարկել, լրամշակման համար հետ քաշել օրենքը եւ երրորդյա ժամկետում ներկայացնել փաթեթային տարբերակով, այսինքն կենսաթոշակի մասին օրենքում առաջարկվող նոր մեթոդաբանությունը, նպաստների մասին օրենքում առաջարկվող նոր